Սեպտեմբերը ուսումնական տարվա մեկնարկի հետ նաև մեր Հանրապետության ծննդյան տարեդարձի տոնով է առանձնանում։ Հանրապետության դպրոցներում անցկացվող առաջին դասը անկախության դասն է։ Երեխաներին բացատրվում է, թե ինչ գնով են ձեռք բերել այդ մեծագույն արժեքը և ինչ պետք է անենք այն պահելու համար։ Ինչ է հայրենիքը և որքան թանկ է այն Արցախի դպրոցահասակ երեխաների համար։ Մեր հարցախույզը Ստեփանակերտի համար 8 ավագ դպրոցում է։ Հայրենիք և հայրենասիրություն, բառեր, որոնք միայն հայ ժողովրդին են հասու, բառեր, որոնք արտասանելիս հպարտություն ենք զգում և հպարտ ենք, որ հայ ենք կոչվում։ Հայ ժողովուրդը դարերի վեր նրա պատմությունը վկայում է այն, որ նա միշտ անկոտրուն է, միշտ անսասան է։ Մեր հայրենիքը մեր սուրբ հողն է, մեր բոլորիս երակներում հոսում է հայրենասիրությունը, որ ավելի է հզորանում դպրոցում, երբ օրինակ անցնում ենք ավարայի ճակատամարտ կամ խոսում ենք մեր օրյա հերոսամարտերի մասին։ Մեզնից յուրաքանչյուրը մի զինվոր է, և մենք հպարտությամբ ենք խոսում մեր զինվորների սխրագործություններով, հավերժ փառք զոհված հերոսներին, որոնք իրենց մահով անմահացան և դարձան լեգենդ։ Հայրենիքը մեր տունն է, պետք է ուխտենք հերոսաբար պաշտպանել այն։ Ես հպարտ եմ, որ հայ եմ, իմ երակներով հոսում է հայի արյուն, և ես հպարտ քրիստոնյա եմ։ Սիրում եմ իմ հայրենիքն ու ժողովրդին, և պատրաստ եմ իմ փոքրիկ դուլումը ներդնել հայրենիքից բարգրավաճման սուրբ գործին։ Ես ևս հայրենասեր եմ և դաստիարակվում եմ եղբայրներիս վառ օրինակով։ Եղբայրներս ծառայում են Արցախի պաշտպանական բանակում։ Եթե հարկ լինի, ես ևս զենքը ձեռքիս կգնամ եղբայրներիս հետ պաշտպանեմ մեր դիրքերը։ Այս ապրիլյան պատերազմը մեզ ցույց տվեց, որ մեր զինվորները նույնիսկ նախկին հերոսներից չեն տարբերվում, այն ավելին նրանք այնքան ուժեղ են, որ կարողացան նույնիսկ թուրք բորենիներին այս անգամ ևս ապացուցել, որ մենք մի թիս հող անգամ չենք զիջի մեր թշնամուն, և ամեն ինչ մեր ձեռքին է, և մեր ձեռքին էլ կմնա հավերժ։ Մեր հերոսությունը մեր գենի մեջ է, պապս Ժորա Գասպարյանը, հայրս և հիմա հերթը մենք մերն է, մենք պիտի պաշտպանենք մեր դիրքերը։ Ես Աստծուց մենակ այն կխնդրեմ, որ եղբայրներս ողջ ու առողջ տուն վերադառնան, և Արցախում տիրի մենակ խաղաղությունը։ Ռազմահայրենասիրական դասարակության դրվացքին դպրոցներում մեծ ուշադրություն է դարձվում։ Արցախյան առաջին պատերազմում հաղթանակեց խորհրդային դպրոցներում հայրենասիրության մեծ դաս ստացած սերունդը։ Ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ անկախության սերունդը ոչ մի բանով չի զիջում հայրերին ու պապերին, ու դա նաև դպրոցական տարիքում ստացած ռազմահայրենասիրական դասարակության արդյունքն է։ Աշակերտների ռազմահայրենասիրական դասարակությունը մշտապես եղել է դպրոցի տնօրինության ուշադրության կենտրոնում։ Վերջերս ապրիլյան դեպքերը, այսպես կոչված քարորյա պատերազմը, ցույց տվեց, որ անհրաժեշտ է այդ աշխատանքները ավելի բարձր հիմքերի վրա դնել։ Դպրոցում այդ առումով մեծ աշխատանքներ են կատարվում։ Կազմակերպվում են տարբեր ռազմամարզական միջոցառումներ, ռազմահայրենասիրական միջոցառումներ, նվիրված, ասենք, մեր Արցախյան հերոսների ծննդյան օրերին, մեր զորահրամանատարների Մոնթեի, Պետոյի, Իվանյանի ծննդյան օրերին։ Աշխատում ենք, որպեսզի հայրենասիրությունը մեր տղաների մեջ, առանձնապես տղաների, ընդհանրապես աշակերտների մեջ, բայց առանձնապես տղաների մեջ, որը հայրենասիրությունը միշտ լինի առաջին կարգում։ Լովա Գևորգյանը համար 8 դպրոցի տնօրենը 2012 թվականից, դպրոցը եկել Վանակից, ուստի ռազմահայրենասիրական դասարակության նկատմամբ խստապահանջությունը նախկին զինվորականի պահանջկոտությամբ է։ Ռազմահայրենասիրական խաղերը իրենց դերն ունեն։ Ընդհանրապես սովետական դպրոցում եղել է և արծվիկ, և փայլակ ռազմամարզական խաղերը։ Այսօրվա դրությամբ փայլակ ռազմամարզական խաղերը չի անցկացվում, չնայած ցանկալի է, որ անցկացվին։ Իսկ արծվիկ ռազմամարզական խաղերը իրականացվում են, դա հիմնականում բարձր դասանցիներն են ընդգրկում։ Հայրենիքի նկատմամբ սերը փոխանցվում է ոչ միայն տեսական դասերի միջոցով։ Հաճախակի կազմակերպվող արշավները նպաստում են նրան, որ դպրոցականները բացահայտեն հայրենի եզերքի եղատեսիլ վայրերը, գնահատեն նրա հրաշք բնությունը ու պահպանեն այն։ Դեռևս 2013 թվականին մեր շուքով նշելով Մայիսյան եռատոնը, մենք կազմակերպել ենք հարսանիք լեռներում օպերացիայի նմանակում
մեր կենտրոնական շրջանի, պաշտպանական շրջանի զինվորների, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի սաների հետ միասին, և պետք է նշեմ, որ այն կազմակերպվել է այնպես, ինչպես եղել է իրականում, երեք ուղություններով։ Երեխաները հաղթահարելով այդ դժվարությունները իրենց մաշկի վրա զգացել են, թե ինչքան դժվար է եղել մեր զինվորի համար Շուշիի ազատագրումը, բայց և փառքով է պսակվել այդ հաղթանակը։ Ինչպես ասում են, ավելի լավ է մի անգամ տեսնել, քան 100 անգամ լսել, և մենք ուսուցիչներս առաջնորդվել ենք հենց այդ սկզբունքով, ինչը ոգևորել է մեր աշակերտներին։ Եվ ընդհանրապես դպրոցի առօրյան կազմակերպվում է այնպես, որ երեխաների մեջ ռազմահայրենասիրական դաստիարակությունը առաջնային լինի, որովհետև ապրում ենք այնպիսի մի ժամանակաշրջան, երբ սա կարևորում ենք ամեն ինչից։ Եվ պատահական չէ, որ հենց մեր դպրոցի շրջանավարտ Մարա Պետրոսյանը քարորիա պատերազմին հերոսացավ։ Այսպիսի օրինակներ, վառ օրինակներ շատ ունենք, լավ արձագանքներ ենք ստանում դիրքերից, մեր շրջանավարտները պատվով են ծառայում հայրենիքին, ստանում մեդալներ, խրախուսանքներ, կոչումներ, և ինչի շնորհիվ էլ մենք ուսուցիչներս այսօր հպարտություն ենք ապրում։ Հայրենասիրական դասերակության դրվածքը բարձր է նաև մեր այցելած հաջորդ կրթօջախում։ Եղիշե Չարենցի մեծ հայրենասերի անունը կրող դպրոցում ենք։ Միջանցքներում պատի թերթերը, պարքի անկյունը, գաղափարախոսական նպատակ է հետապնդում։ Թիվ 7 դպրոցում միշտ էլ ռազմահայրենասիրական դասերակությունը եղել է իր կոչման բարձրության վրա։ Եվ այսօր էլ մեր ցանկացած միջոցառման մեջ մենք առաջնայինը տալիս ենք հայեցի դասերակությանը։ Քանզի մենք ապրում ենք մի այնպիսի ռազմական իրավիճակում, երբ մեր դարավոր թշնամին թուրքը վար չի դնում իր նենք միտքը և ուզում է հայ ազգին, հայ ժողովրդին իր պատմական Արցախ հողից կտրել, իսկ դա նրան չի հաջողի։ Արցախյան ազատամարտում զոհված դպրոցի յուրաքանչյուր շրջանավարտի անունով հուշ ալբոմը կոլեկտիվ աշխատանքի արդյունք է։ Դպրոցականները չեն զլացել, մանրակրկիտ աշխատանք են իրականացրել, հերոս շրջանավարտների մասին տեղեկություններ են հավաքել, գեղարվեստորեն ձևավորել, որպեսզի նաև այս կերպ ամեն անգամ ալբոմները բացելիս հիշեն անմահներին։ Այսօրվա ռազմիդաշտում կրվող սանը մեր շրջանավարտն է, մեր հայրենիքի պաշտպանն է, նրա արյա մեջ ներարկած է այն արյունը, հայի արյունը, որ իր մեջ կա մայրն է նրան սրսկել ասելով, դու ուրիշին ունեցվածքին մի տիրացիր, բայց քո հայրենիքը սրբորեն պահիր, պահիր քո լեզուն, պահիր հայրենիքը անաղար։ Հայրենասիրության, հայրենիքի պաշտպանության գործնական դասերը նախնական զինվորական պատրաստության դասաժամերին են իրականացվում, ապակա զինվեկների դարբնոցը Արցախի պետական համալսարանն է։ Այստեղ առկա են բոլոր պայմանները կիրթ մասնագետ պատրաստելու համար։ Հիմա մենք ուտում ենք հաղպաշտպանության կաբինետում, որը կահավորված է ըստ պլանի, այսինքն ծրագրի, այստեղ առկա է անհատական պաշտպանության միջոցները, ետրակրման ձևերը և միջուկային զենքի, այսինքն տարատեսակների օգտագործումը ետրած բրունթագիրը, ինչպես նաև հակաճառագայթային թաքստոցի մանրակերտը։ Հիմա մենք տեղափոխվենք հրաձգարան և այնտեղ մանրամասը կբացատրենք, թե ինչպես են օգտվում երեխաները այդ հրաձգարանից։ Այստեղ ներկայացած է Կալաշնիկով Իգնատիկից փոքր տրամադրչապի օդամոյի շրացաների կատարող վարժաձևի պայմանները, նշան բռնելու ձևերը, անվտանգության կանոնները և հրաձգության անցկացման կարգը, այսինքն սկզբում ուսանողներին, այսինքն խմբակի անդամների լրիվությամբ այդ 4 պաստառներին ծանոթացում ենք, դրանց հետ վերաբերվելու կարգը բացատրում ենք, այնից հետո վերցնելով անվտանգության կանոնների համար ստորագրությունները և հետո բաց ենք թողնում հրաձգության։ Հիմա տեղափոխենք հրաձգարանն էլ։ Հիմա մենք գտնվում ենք Օդամղի շրջանի հրաձգարանում, որտեղ հիմնականում ցույց ենք տալիս տարբեր դիրքերից հրաձգության վարման ձևերը, և կանգնած, և ծնկած, և պարկած վիճակից, ինչպես նաև կարողանում է ամեն մի ուսանող գնահատի իր կրակոցի արդյունքները և դրանում մտցնի ուղում։ Թեկուզ Օդամղի շրացանը հիմնականում տարբերվում է, այսինքն ընդհանրություններ
համարյա չունի Իգնազիկի հետ, բայց կան այնպիսի էլեմենտեր, որոնք երկու տեղն էլ դա պետք է անպայման ուսանողը հրաձիգը իմանա։ Դա նշան բռնելն է, դա զենքից օգտվելն է, անվտանգության կանոնների պաշտպանությունը, ինչպես նաև տարբեր դիրքերից կրակ վարելը ու գնահատելը։ Այս ուսումնական կաբինետում կահավորված է համազորային կանոնադրություններից գործնական պարապմունքների անցկացման ուսումնական տեղեր, որոնք անց են կացվում զուգահեռ տեսական պարապմունքների հետ, նպատակը ուսանողներին ծանոթացնել ուսումնական պլանով նախատեսված և դպրոցական ծրագրով նախատեսված գործնական պարապմունքներին ավելի մատչելի, ավելի գործնական հմտություններ տալու նպատակով պարապմունքների անցկացումը։ Այստեղ մենք ունենք ինչպես ներքին ծառայության կանոնագրքի, այնպես էլ պահակային, կայազորային ու պահակային ծառայությունների կանոնագրքի թեմատիկայից, ուրեմն, պարապմունքների անցկացումը։ Պարապմունքների անցկացման զուգահեռ մեր ուսանողները հանդես են գալիս որպես օրապա, որպես վաշտի հերթապա, որպես պահակադիր, որպես ժամապա և այլ պաշտոններում գործնական պարտականությունների կատարումով։ Կահավորված է զորամասի համար մեկ պահակակետը և այն օբյեկտների մանրակերտերը, որոնք անհրաժեշտ են պահակային ծառայության և այլ խնդիրներ կատարելու համար։ Կյանքն իր պայմաններն է թելադրում։ Աշխարհում տեղի ունեցող գործընթացները պարտադրում են, որպիսի հայրենասիրության դասերը ամրապնդվեն զենքին տիրապետելու, թշնամուն հակահարված տալու հմտությամբ, ու դրա հիմքը դրվում է դպրոցում։ Ահա թե ինչու իր կարևորությամբ առաջինը հայրենասիրության դասն է։